շնորհակալություն, շնորհակալություն։ Ու հետո քանի որ քննարկման արի դրդացել այն, որ դու ծեծողներից եք հաստաբանում եք եղել, սա այս հանգամանքը չի կաշկանդի ձեզ մարզպետի աշխատանքում։ Չեմ կարծում, որ մարզպետի պաշտոնի անցնելը ինչ-որ հարցով կկաշկանդի այս հանգամանքի հետ, բացի այդ էլ ծեծողների հետ կապված հարցը երևի պետք է քննարկվի քննչական կոմիտեի նախարարված քրեական գործի շրջանակներում։ Իսկ մարզպետի պաշտոնը իմ գործունեության հետ ոչնչով չի, այսինքն փաստաբանի աշխատանքի հետ որևէ ոչնչով չի առաջացել։ Ոչ։ Դուք մարզպետին ճանաչել եք նա։ Այո։ Որևէ գործնական։ Իսկ ընդհանրապես ծեցին ինչպես է վերաբերում, հա։ Յուրաքանչյուր բռնության դեմ եմ յուրաքանչյուր բռնության իհարկե, բայց այս հարցերի հետ կապված ճիշտ կլինի, որ քննչական կոմիտեն իր ընդհանրությունները ձեզ ասի կամ գործի վերաբերյալ տեղեկություն տա, որտեղ այս գործի հետ կապված հարաբերություններ ունեք։ Դուք փաստաբան եք եղել մարզպետը, մարզպետ ինչ գործնական հարաբերություններով է կառուցվել նրա հետ։ Իրավական առումով։ Այսինքն ես փաստաբան եմ եղել իմ գործունեության շրջանակներում բազմաբնույթ հարցերի վերաբերյալ ստացել եմ խորհրդատվություն։ Այսինքն աշխատել եք միասին։ Եղել են դեպքեր, որ որոշակի հարցերի վերաբերյալ աշխատանք է իրականացվել։ Մարզպետը հրաժարական տվեց հենց այդ միջադեպից հետո, եւ այս միջադեպից հետո ձեր նշանակումը այն պարագայում, երբ որ դուք այն խորհրդականի փաստաբանն եք, ով ներգրաված է այս փուլում, մարզպետի հրաժարականը ձևական բնույթ չի ստանում։ Ոչ, ոչ, մարզպետի հրաժարականը չի կարա ձևական բնույթ ստանա։ Ըստ էության մարզպետն է որոշում իր հրաժարականի ձևական լինելը կամ չլինելը, բայց իմ կարծիքով մարզպետի հրաժարականը այս պահին մարզպետը Պարոն Սարգսյանը մանրամասը մեկնաբանել է, ինչի համար է հրաժարական տալի եւ դրա վերաբերյալ լրատվամիջոցները ստացել են հստակ տեղեկություն։ Շարունակելու եք իհարկե բոլորի հարցերին կանդրադառնամ հնարավորինս։ Իսկ ինչ վերաբերվում է այն հարցին, որ ինչի Պարոն Սարգսյանի հետ իմ ունեցած գործնական, այսինքն փաստաբանական աշխատանք իրականացնելու ժամանակ իմ աշխատանքի բնույթից ելնելով իր այդ հարաբերությունը որևէ խոչընդոտ չի, եթե մտածենք կարող է խոչընդոտ առաջացնել, նշանակում է մեր երկրում յուրաքանչյուր փաստ բացի փաստաբանական գործունեությունից որևէ այլ գործունեություն իրականացնելու հնարավորություն չի կարող։ Իհարկե ոչ, որովհետև արդեն իմ աշխատանքային գործունեության բնույթով անհամատեղելի աշխատանք է, շուտով ներկայացնելու եմ դիմում փաստաբանների պալատ, որպեսզի իմ արտոնագիրը կասեմ։ Եվ քանի որ հիմա կանխանում եք, չեք այդպես հաշվել։ Եք գաղտեք մնալու եք այնտեղ, ասեցիք որ ծնունդով մարզից եք, բայց այո, մարզում ծանոթ եք, ինչքանով եք ծանոթ մարզում։ Մարզում գրեթե արկա խնդիրներին, հնարավոր խնդիրներին, ինչքան հնարավոր է համաճելի տեղեկատվության աղբյուրներից ծանոթացել եմ նաև փաստացի իրավիճակի, գնալու եմ անպայման մարզ, ես մարզում եմ աշխատանքի անցել, արդյոք մարզի մարզպետի պաշտոնը մարզում աշխատելու, մարզում գտնվելու պաշտոն է, դրա համար ես անպայման հիմա որոշ ժամանակ հետո պատրաստվում եմ մեկնել մարզ ու անցնել իմ աշխատանքային գործունեությանը։ Եվ պարոն Սարգսյանի աշխատանքը ինչով է տարբերվելու եւ որակական առումով, հա, ի՞նչն էր նրա վատ, ի՞նչ եք դուք լավանել։ Ես չեմ ցանկանա ինչ-որ մեկի աշխատանքը վատաբանել կամ լավաբանել։ Իմ եւ պարոն Սարգսյանի աշխատանքի հարաբերակցությունը ես չեմ կարող ասել, որովհետեւ դեռևս ես չեմ անցել աշխատանքի, բայց կուզենամ ասեմ, որ շարունակականա լինելու աշխատանքները, այսինքն սկսելու եմ նրանից մարզում բնական մարզպետարանի բնականոն գործունեության աշխատանքների բնականոն գործունեության ապահովումը, մարզում իրականացվող իրականացվելիք ծրագրերի, ես անկուսակ ցակալեմ, որևէ մեկի հետ թիմակից ասել չեմ կարող ասեմ, թիմակից ասել ինչի նկատի ունեք, բայց թիմ, ուրեմն ասեմ հետեւյալը, իմ աշխատանքի բնույթով ես աշխատելու եմ մարզպետի պաշտոնում, ինդիկատի ունեմ, անաչար անկաշկանդ որևէ մեկից, որևէ թիմային, որևէ բանից կախում չունեմ, իրականացնելու եմ պետական քաղաքականությունը մարզում, պետական կառավարումը տարածքային առաջինը հրատապ ինտեգրվելու եմ աշխատանքային գործունեության մեջ, աշխատանքային գործունեության բնույթից բովանդակությունից կհասնենք ինչ-ինչ ենք լուծելու, ինչ ենք ասում։ Որ արժանիքի համար ձեզ առաջարկվեց մարզպետի պաշտոնը, կա այդպիսի մի բան, որ կարանձնա։ Ես լավ չհասկացա հարցը, եթե կարելի է նորից։ Հարցնում եմ, կառավարությունը ինչ է կարծում, ձեր որ արժանիքի համար ձեզ առանձնացրեց։ Երևի կառավարությունը դա այդ հարցը ուղեք, ես շնորհակալություն եմ կառավարությանը ամեն դեպքում այդ առաջարկի համար։ Պայմաններ չկան, ուղղակի քննարկվել է իմ աշխատանքային գործունեությունը ինչ կլինի մարտում։ Պարոն Քրիան, կասեք, որ շիրապետ։
Ասացիք, որ մարզի խնդիրներին ծանոթացել եք պաշտոնական կայքերից եւ հանրային տեղեկատվության ակտիվից։ Մի քիչ տարօրինակ չի, որ նորանշանակ մարզպետը մարզի խնդիրներին ծանոթանում է կայքերից։ Նաեւ ես ավելացրեցի, որ փաստացի տեղում իրավիճակից։ Երևի դուք լավ չլսեցիք, բայց նորից ավելացնում եմ։ Ուրեմն հստակ եմ, իմ հարցը երևի լավ չլսվեց կամ լսվեց, դուք չլսեցիք, հետեւյալը։ Այսինքն մարզի խնդիրներին, նախնական բոլոր խնդիրներին, ոչ միայն խնդիրներին, մարզում տեղի ունեցած իրավիճակին ծանոթացել եմ պաշտոնական կայքից, բոլոր հանրամատչելի տեղեկատվության աղբյուրներից, իրավական աղբյուրներից, ինչպես նաև փաստացի իրականությունից, այսինքն փաստացի տեղում իրավիճակների ուսումնասիրություն։ Եվ ինչ է հայտնաբերել։ Հայտնաբերել չի կարելի ասել, հայտնաբերվել են, այսինքն որոշակի հարցեր են։ Ես չեմ ցանկանա հիմա դրա մասին ձեր հետ խոսել, որովհետև նոր եմ նշանակվել, դերևս առիթներ կլինի ավելի մանրամասն այդ խնդիրների վերաբերյալ խոսելու եւ դրանց վերաբերյալ իմ լուծումները առաջարկելու։ Ո՞վ է միջնորդը դուք նշանակել։ Որը է նշանակվել։ Իսկ ինչպես հասկացա այսպես, որ այս պահին դու հստակ տեսլական, թե ինչ պետք է անեք եւ ինչով պիտի ձեր գործունեությունը տարբերվի։ Ես ծրագրային առումով, հա, նախորդից չունեք։ Չէ, դուք երևի նորից եմ ասում։ Իմ ասածները հետեւյալ ձևով մեկնաբան են։ Այո, հստակ տեսլական, հետեւյալն է հստակ տեսլականը։ Հստակ ուղղություններ առկա են նախնական քննարկումների ուսումնասիրությունների հետ կապված, բայց որ դրանք լինեն հստական, դոգմատիկ, բնականա չեն կարող լինել։ Այսինքն, ընթացքում հնարավոր է որոշակի ուղղությունների փոփոխություն կամ իրավիճակի բխող հարցերի լուծում։ Բան կասեք ու միցեք առաջարկ ստացել, որ դառնակ գործընթացը առհասարակ ո՞նց սկսվեց։ Բնականա, ոնց որ միշտ սկսվում է, այսինքն լինում է առաջարկ, քննարկում է։ Ես չեմ ցանկանա այդ հարցերը քննարկել, բնականա ներողություն խնդրում։ Նկատի ունենալով նաև, որ ձեզ կապում են Տաթա Սարգսյանի հետ, գուցե պետք է թափանցիկ լինի ամենից։ Տաթա Սարգսյանի հետ ինձ որևէ մեկը չի կարող կապել, ես բառացի հայտնեցի իմ կապը ոնց պիտի լինի։ Դե բնականա, հիմա կարող են կապել, հիմա աղբյուրները տեղեկատվության աղբյուրներում ես էլ բազմաթիվ ինֆորմացիաներ եմ լսում, որ իրականությունից շատ հեռու են։ Ես ձեզ հստակ եմ, իմ համար որևէ մեկը երբևէ որևէ հանգամանքում չեն միջնորդում, չեն երաշխավորում, անձամբ չեմ ճանաչում վարչապետին, իմ համար քննարկվել է իմ աշխատանքային ընթացիկ այս տարիների ընթացքում իմ աշխատանքային գործունեությունը, երևի մասնագիտական եւ այլ ունակությունները, երևի այս բոլորը, այսինքն իմ ենթադրություններն են։ Իսկ թե կոնկրետ վարչապետի հետ կապված ինչ խնդիրներ կան, նորից եմ ասում, բնականաբար կառավարության համապատասխան ոլորտի համակարգող նախարարը պիտի ներկայացնի, այո, չէ, ինքնա ձեզ բնականաբար ձեզ ճանաչելի անձամբ ասացել է ասում, ասում եմ, համապատասխան ոլորտի համակարգող նախարարի հետ անձամբ ունեցել եմ զրույց եւ իմ կողմից ենթադրվելիք հարցերի ուսումնասիրության արդյունքում իմ քննարկումներ ունեցած մոտեցումները ենթադրում եմ, որ կառավարության հավանությունը արժանացել է։ Հարգելիներս, չեմ ցանկանում ձեր նման բնույթի հարցերին պատասխանել, ոչ թե որ ես խուսափողական եմ ուզում դրանց վրա։ Օրինակ, իհարկե ճանաչել եմ, որպես մեր երկրի տարածքային կառավարման եւ ենթակառուցների անձնական բնույթի ճանաչողական պրոցես իրականացվել է այս ընթացքում։ Կներեք, մի բան ճշտեմ, նախկին մարզպետին շատ էին մեղադրում նրա համար, որ իր հարազատների բարեկամներին աշխատանքի էր տեղավորում, ձեր բարեկամներն առաջիկա պաշտոններ չեմ կարծում, որ նախկին մարզպետը նման գործողություններ է իրականացրել, բայց յուրաքանչյուր քաղաքացի, ով համապատասխան ոլորտի գիտելիքներին տիրապետում է, չեմ իմ ենթակայությամբ օրենսդրության սահմաններում, եթե թույլ չի տալու նման աշխատանքների, այսինքն եթե կլինի մարդ, որ արժանի է, բայց իմ ենթակայությամբ չի կարող աշխատել, բնական օրենսդրությունից դուրս որևէ բան չեն կարող անել, բայց որպես ընդհանուր մոտեցում բարեկամական հարաբերություն թեկուզ այդ մարզում շատ քիչ ունեմ, բայց եթե կլինեն արժանի մարդիկ, անկախ ով կլինի, օրենսդրության սահմաններում, եթե դա իրավական առումով խոչընդոտ չի լինի, բնականա կարող են իրենց աշխատանքային գործունեությունը իրականացնել ու ցանկացած ոլորտում, ոչ միայն այդտեղ։ Պարոն Գրիգորյան, նախկին խոսել եք, ներկայացրել են ամառի խնդիրները, եւ մեկ հարց էլ՝ արքեվադրումների հետ կապված, աշխատավարձերի հետ կապված, դուք արդարացված համարում եք, որ բարձրացվեց մարզպետների աշխատանքի արդյունքը այնպեսին է, որ պետք է աշխատավարձ բարձրացվի։ Ես չի, որ պիտի հիմա այդ աշխատանքների արդյունքը գնահատեմ կամ այդ հարցի պատասխանը կարողանամ ձեզ տալ, որովհետեւ ըստ էության որևէ իրավական կամ որևէ փաստացի տեղեկատվություն չեմ տիրապետում, որ ձեր հարցի պատասխանը տալ։ Ինչ աշխատավարձ են խոստացել։ Ինչ խոստացված աշխատավարձ չկա օրենսդրությամբ սահմանված կարգով, ինչպես
ես ցանկացած ես ստապարտատ աշխատանքից տեղափոխում եք բյուջետը ինչպես բոլոր մարսպետերին այնպես էլ ինչքան մեկ հարց նշում էին նաև մարսպետի հետ կապված ոսել եք իր հետ ներկայացնում եմ խոսել մարսպետի հետ մի օտակա ժամերին։ Մասնավոր ոլորտի պետական անցնելու դժվարությունները իմ կարծիքով չեմ կարծում, որ պետական պաշտոնյաները պաշտոնի անցնելուց առաջինը ֆինանսի մասին են մտածում, այդ թվում նաև ես չեմ մտածում, որ առաջինը ֆինանսական բարելավման կամ ինչ-որ առումով, եթե տեսնում եմ ինձ այդ ուղղությունով ու ես տեսնում եմ իմ մարզում, որտեղ որ ես մեծացել եմ, հնարավոր է եւ իրականացվելիք իմ գործողությունների արդյունքում մարզի բնակիչների կյանքը բարելավել, ուրեմն ավելի կարևոր հարցեր էլ կարող լինել, ու այսպես հասկանալու հնարավոր է ձեր բարի գաղափարների ծրագիրը, հա, որ մենք բարի գաղափարների ծրագիրը աստվածաշ ուտի ձեր ժամանակահատված չի կարող բանականը չի, որ ես ասել այս ժամանակահատվածում կլինի, համենայն դեպս անաչար լավ աշխատանքի արդյունքը միշտ կունենա իր տրամաբանական լավ ավարտը։ Ճանապարհների խնդիր, բորոքման խնդիր, պատմամշակութային հուշարձանների պահպանության խնդիր։ Կասեք, այդ հարցերի լուծումը ո՞նց եք պատկերում։ Այդ հարցերի լուծումը հարցերի ուսումնասիրության արդյունքից, յուրաքանչյուր հարցի լուծում կունենա իր սպეციფიկ, ասինքն յուրաքանչյուր հարցի ուսումնասիրությունից հետո դրա սպეციფიկ լուծումը կտրվի։ Հիմա որպես ընդհանուր պայման չեն կարող ասել, որ այդ ճանապարհների լուծումը ու պատմամշակութային արժեքների հետ կապված հարցերի լուծումը այս տիպի լուծում ունենալու։ Բնական է, այդ բոլորը ֆինանսներ պահանջող սպეციფიկ լուծում ունենալու, քննարկելու ենք տեղում, եթե հնարավոր է տեղում արգամիջոցներով այս հարցերի լուծումը լուծում, եթե ոչ բարձրացնելու ենք հարցերը կառավարության արժեք համապատասխան կարծիք։ Մարզիչները դեզ ինչպես են ընկանում։ Որպես մարզի բնակիչ։ Այս հարցերի պատասխանները ընթացքում ձեզ կտամ էլի, որովհետև այս պահի դրությամբ ես չգիտեմ, կլինեն կադրային փոփոխություններ, թե ոչ։ Պատրաստ եմ աշխատել բոլոր այն աշխատակիցների հետ, ովքեր որ իրենց աշխատանքային պարտականությունները կանեն լավ ու պատշաճ, որովհետև տրամադրվածություն չկա գնալ եւ կադրային փոփոխություններ անել, գնալ եւ լավ աշխատելու համար տրամադրվածություն կա, ուրիշ ոչ մի բան։ Բոլոր հարցերի ընթացքում պատասխանները կտամ, որովհետև այս պահի դրությամբ չեմ տիրապետում։